կարծի կովս երկու թիմերն էլ բավական զգուշ էին գործում, ու կար պայքար, բայց օնլայն պայերով հարուստ չէր։ Երկրորդ խաղակեսում եղանք օնլայն պայեր երկու թիմի կողմից էլ, բայց այսօր երևի սպորտային պարտունան մեր կողմն էր, քանի որ ուրախ դույն էլ հաջողվեց օնլայն պայեր ստեղծել 0-0 հաշվի ժամանակ մեզ սոկնության հասյախ դարբասացողը, այդ էլ, հետե չեմ սխալվում, 1-0 հաշվի ժամանակ նորից հրյար կոլային պաղում էին չորտագործեցին։ Մենք կարողացանք ուրեմն փոխարինողների հաշվին դարմություն ստեղծել, կարողացանք համբերել, սպասել մեր պայերին ու կարողացանք ստեղծած պայերը օգտագործել, որի արդյունքում էլ կարողացանք հասնել վերջնական հաղթանակ։ Հարցը սկան է։ Բարմիջանցին կարող ենք ասել, որ Սիլոյեն արդեն հիմնական կազմում խաղացողը։ Կարող ենք ասել, բայց երաշխավորված չէ ոչ մի ֆուտբոլիստի տեղ մեկ ներգային կազմում։ Ելնելով հակառակորդից, ելնելով մարզման պրոցեսից, մենք որոշում ենք մեր կազմը, երաշխավորված ուրեմն ոչ մի խաղացողի չեմ երաշխավորել իր տեղը մեկ ներգային կազմում, բոլորն էլ դի մաքսիմում պատրաստ եղնի ցանկացած պայի հայտնվելու մեկ ներգային կազմում։